Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է Հայաստանի տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտե, քննարկելու կոմիտեի 2023 թվականի գործունեության հաշվետվությունը։ Պետական գույքի կառավարման կոմիտեի նախագահ Արնակ Ավետիսյանը եւ նրա տեղակալները զեկուցել են հաշվետու ժամանակաշրջանում իրականացված միջոցառումների մասին։ Հանգամանալի զեկուցվել է 2023 թվականին կատարված օտարումների եւ ներդրումային պարտավորությունների մասին։ Նշվել է, որ նախորդ տարում պետական Կանգուիքի օտարմանու մասնավորեցման դրամական արժեքը կազմել է 34.9 միլիարդ դրամ, որը շուրջ 14.2 միլիարդ դրամով ավելի է 2022 թվականի ցուցանիշից։ Հաշվետվության ներկայացման ընթացքում նշվել է, որ 2023 թվականին կատարված գործարքների արդյունքում ներդրողները ստանձնել են ընդհանուր 37 միլիարդ դրամի ներդրումային պարտավորություն։ Մենք ունենք մասնավորեցման շատ երկար պատմություն։ Եվ այդ մասնավորեցումների ընթացքում ունենք նաև այդպիսի դեպքեր, թե 25 տարի առաջ բավոր մասնավորացվելա, այսքան պարտավորություն ներդրում, այսքան աշխատատեղ եւ այլն եւ այլն, եւ այդ շենքը շարունակում է տենց ուղղակի կանգնած մնալ։ Մենք այստեղ որևէ անդրադարձ ունենք եւ մեխանիզմ ունենք, եւ որն է մեր մոտեցումը ընդհանրապես։ Դա պայմանագրով ֆիքսված է ինչ-որ բան, որը որ չի կարող։ Շատ լավ, մենք աշխատում ենք այս ուղղությամբ։ Մենք Մենք վերադարձած գույք ունենք այս պայմանը։ 4 գույք ունենք, 3-ը Հողամասեն, Հալաբյանում անշարժ գույք։ Պետական գույքի կառավարման կոմիտեի գործունեության արդյունքում 2023 թվականի բյուջետային մուտքերը կազմել են 15.4 միլիարդ դրամ, 72.2%-ով ավելի 2022 թվականից։ Այս ցուցանիշն աննախադեպ բարձր է վերջին տարիներին պետական գույքի կառավարման ոլորտում եղած ցուցանիշներից։ Զեկուցվել է, որ մասնավորեցվող պետական գույքից և հողից ստացվող միջոցների 30%-ը հատկացվում է համայնքին։ 2024 թվականին համայնքային բյուջեները կփոխանցվեն օտարված գույքի եւ հողի արժեքների 30%-ը, ինչը էականորեն կմեծացնի համայնքային բյուջեների եկամուտները։ Մինչ այս գործող կարգավորումներով, պարոն վարչապետ, փոխանցվում էր համայնքային բյուջեն միայն շենքշինությունների արժեքի 30%-ը, նախորդ տարի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության կողմից նախաձեռնվեց օրենսդրական փոփոխություն, եւ արդյունքում հիմա ընդհանուր գույքի օտարման արժեքի 30%-ը, այսինքն ներառել նաեւ հողի արժեքը, փոխանցվելու է համայնքային բյուջեներ։ Բոլոր դեպքերում մենք պետական գույքը, երբ որ մասնավորում ենք, համայնքի մասնաբաժին ենք տալիս, եւ հիմա մասնաբաժինը ավելացրել ենք եւ պատրաստում ենք ելի ավելացնենք։ Այո, ինչու՞ մենք այն ժամանակ միայն գույքի վաճառքից էինք գումար տալիս համայնքին, հիմա նաեւ հողի առաջարկենք պետական հողի վաճառքից էլ տալ։ Մենք ունենք բազմաթիվ դեպքեր, երբ որ համայնքը այդքան շահագրգռված չի, ֆիզիկապես իր տարածքում գտնվող պետական գույքի օտարման հետ կապված։ Մենք հիմա այս գումարը դնելով, այսպես ասած, համայնքի մոտ ստեղծում ենք շահագրգռվածություն, որ այդ չօգտագործվող գույքը նաև ինքը հետաքրքրված լինի վաճառել, հաշվի առնելով երկու հանգամանք՝ վաճառքից բյուջե ուղիղ գումար կմտնի 30%, հետո իր համայնքի տնտեսական էֆեկտ, որը բերում է նրան, որ համայնքի ղեկավարները սկսում են ավելի այսպես ակտիվանում։ Այսինքն դա նշանակում է, որ մենք գույք օտարեցինք համայնքում 30%-ը համայնքային բյուջե։ Հիմա հաստատի ունենք թիվը, թե 23 թվականին ինչքան գումար եք տվել։ 23 միլիարդ դրամ։ Շատ լավ։ Քննարկվել են նաև ոլորտում իրականացված համակարգային բարեփոխումներին և պետական գույքի կառավարման ռազմավարությանը վերաբերող հարցեր։ Վարչապետ Փաշինյանը հետաքրքրվել է, թե քանի պետական առևտրային կազմակերպություն է առկա։ Պատասխանատուների խոսքով դրանց թիվը հասնում է 146-ի։ Մենք քանի պետական առևտրային կազմակերպություն ունենք։ 146, 139 է մոնիտորինգ։ Իսկ այն մնացած ինչի մոնիտորինգի չէ։ Օրինակ մասնետարանի ենթակատապարտումը չի աշխատել, հիմա մենք այս մասում առաջարկություն ենք ներկայացրել, որպեսզի կամ լուծարենք այդ կազմակերպությունը, կամ ինչ-որ ձեւ վերակազմակերպենք։ Այստեղ պրոբլեմն է, որ մենք մեր ռադարի վրա ինքը չկան որպես սուբյեկտ,
Դենց ասենք ասում ենք, հա դե մի տպարան է եւ այլն եւ այլն, բայց որ իրանց կենտրոնն ասում ես 143, դա չէ, առնվազն մենք պետք է իմանանք ինչա կատարվում այդտեղ, որովհետեւ եթե չի աշխատում, ինչի անունով ինչի կա այդ կազմակերպությունը։ Եթե աշխատում է, մի հատ պետք է հասկանալ ոնց է աշխատում, եթե պոտենցիալ ունի, չունի եւ այլն, այստեղ մենք առանձին մոտեցում ամբողջը գնահատված է։ Առաջ տարին է, որ մոնիտորինգ ենք անում։ Այդ խորությամբ առաջի տարին է։ 22 թվականին նոր կարգ ընդունեցինք, որով այդ բանը վերնվազն վատ չի, որ մենք այդ թեմային հասել անդրադարձել ենք։ Ես կարծում եմ, որ դա դեպք առ դեպք պետք է անդրադառնալ, որովհետև տարբեր պրոֆիլների, տարբեր նրբությունների եւ ուղղությունների ընկերություններին, բայց որ պետք է այդտեղ շատ նախանձախնդիր լինել, որովհետև ասում եմ, պետական բյուջեի եկամուտների մասին է խոսքը եւ ֆինանսական հոսքերի կառավարումից եւ ոչ ֆինանսական ակտիվների կառավարումից եկեք պայմանավորվենք, որ արագ բանաձև ենք դուրս բերելու, թե ինչ ենք անելու։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում ներկայացվել է ակադեմիական քաղաքի գլխավոր հատակագիծը։ Հանդիպման մասնակից Թոբիաս Քեյլը մանրամասներ է ներկայացրել ակադեմիական քաղաք ծրագրի նախագծահետազոտական աշխատանքների շահագրգիռ կողմերի հետ քննարկումների վերաբերյալ եւ նշել, որ արդյունքում վերահաստատվել է ակադեմիական քաղաքի տեսլականը։ Նա նշել է, որ մինչև այս տարվա երկրորդ կիսամյակ հիմնական հայեցակարգը պատրաստ կլինի եւ ընդգծել, որ հարակից գործընթացներն արդեն կարելի է սկսել։ Հանդիպման մասնակիցները մանրամասն քննարկել են ճարտարագիտական ենթակառուցվածքների, ճանապարհների ցանցին, լանդշաֆտին վերաբերող հարցեր։ Ներկայացվել են թեմային առնչվող առաջարկություններ եւ դիտարկումներ։ Քննարկման արդյունքում վարչապետը կոնկրետ հանձնարարականներ է տվել պատասխանատուներին ակադեմիական քաղաքի ենթակառուցվածքների ստեղծման եւ մի շարք այլ հարցերի վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հունվարի 31-ին ընդունել է Չեխիայի խորհրդարանի պատգամավորների պալատի նախագահ Մարկետա Պեկարովա Ադամովայի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպումը մեկնարկել է խորհրդարանների նախագահների առանձնազրույցով, որին հաջորդել է ընդլայնված կազմով հանդիպումը։ Այնուհետև Ալեն Սիմոնյանը եւ Մարկետա Պեկարովա Ադամովան հանդես են եկել համատեղ մամուլի ասուլիսով։ Ալեն Սիմոնյանը ողջունելով գործընկերներին նշել է, որ Հայաստանը մեծապես արժևորում Չեխիայի հետ բարեկամական հարաբերությունների կայուն զարգացումը։ Կողմերը փաստել են, որ Հայաստանի եւ Չեխիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատումից ի վեր հաջողվել է զարգացնել ամուր միջպետական հարաբերություններ եւ համագործակցության բազմակողմ օրակարգ։ Անդրադառնալով Ադրբեջանի կողմից 2023 թվականի սեպտեմբերի 19-ին Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ սանձազերծված էթնիկ զտմանը, ազգային ժողովի նախագահը ներկայացրել է առկա խնդիրները, մասնավորապես Ադրբեջանում գտնվող հայ գերիների և խաղաղության պայմանագրի շուրջ բանակցային գործընթացի վերաբերյալ։ Ոչ միայն Չեխիան, այլ նաև բոլոր մեր միջազգային գործընկերները պետք է հնարավորինս ճնշումներ գործադրեն տարածաշրջան խաղաղություն բերելու հարցում, որովհետև Հայաստանը բազմաթիվ անգամ շեշտել է, որ պատրաստ է և ամեն ինչ անում է տարածաշրջանում երկարատև խաղաղություն հաստատելու համար, բայց մենք տեսնում ենք, որ մեր հարևան երկիրը այդ առումով այդքան աչքի չի ընկնում և միջազգային հանրությունը պետք է հստակ արձագանքի այն բոլոր քայլերին, որոնք որ ուղղված են այդ խաղաղությունը հաստատելու տապալմանը։ Իսկ մենք տեսնում ենք, որ Ադրբեջան օրինակ բազմիցս հրաժարվել է տարբեր միջազգային հարթակներում առաջարկվող հանդիպումներից և ես պետք է ասեմ, որ հիմա տպավորություն է, որ այս ժամանակահատվածում Ադրբեջանը հատուկ ժամանակ է ձգում խաղաղության գործընթացը ավարտին հասցնելու հարցում, այն պարագայում, որ քաղաքական ցանկության դեպքում ես չեմ տեսնում որևիցե կտրուկ պատճառ, որը որ կարող է խանգարել խաղաղության համաձայնագիրը, հավասարության եւ այն բոլոր սկզբունքների հիման վրա, որոնք որ հուլիսին Շարլ Միշելի ներկայությամբ համաձայնեցվել են Ադրբեջանի նախագահի եւ վարչապետի հետ միասին,
իրականացնելու։ Մենք չենք հասկանում, թե ինչպես կարելի է գալ համաձայնության, ունենալ հայտարարություն, որը արվել է Շարլ Միշելի կողմից, և մինչ օրս այդ հիմնարար սկզբունքների հիման վրա չունենալ խաղաղության համաձայնել։ Հայաստանի քնչական կոմիտեն և ազգային անվտանգության ծառայությունը համատեղ խուզարկություններ և այլ լայնածավալ քնչական գործողություններ են իրականացնում շուրջ 15 վայրերում, այդ թվում Էկոնոմիկայի նախարարությունում և մի խումբ անձանց բնակավայրերում։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանն այս առնչությամբ պարզաբանում է տվել։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հայտնի էր դարձել, որ ԱԱՑ-ն ձերբակալել է Էկոնոմիկայի նախարարի տեղակալանի Սպիրյանին ու վարչության պետին։ Բնականաբար պետական կառավարման մարմիններ, քնչական մարմինները կարող են մտնել հիմնականում կոռուպցիոն գործերով, և մենք բնականաբար ղեր կարևորում ենք կոռուպցիայի դեմ պայքարը, բայց նաև պետք է նշեմ, որ հարգում ենք նաև մարդկանց անմեղության կանխավարկածը, և պետք է նշեմ, որ վերջին 3 տարվա մեջ Էկոնոմիկայի նախարարության աշխատակիցների նկատմամբ մեղադրական դատավճիռ չի եղել, այսքան այս պահին։ Ուրիշ հարցում կլեք։ Փոխնախարար Անիսպիրյան ազատել ու համընկել է այս ԱԱՑ-ի գործողությունը։ Դա իմ կարծիքով դա պատահականություն է, Անին դեռևս 1.5 ամիս առաջ ասել էր, որ ամուսինը աշխատանք է ստացել Հոլանդիայում և իրենք պատրաստում են տեղափոխվել, և տեղափոխվելուց մի քանի օր առաջ դիմում է գրել։ Ուրիշ հարցը եկել է։ Չգիտեմ ես չգիտեմ։ Ես չգիտեմ։ Խնդրեմ մեր հարցմի տվեք, ուղղակի չգիտեմ։ Ես այն ինչ որ գիտեի, ասեցի։ Հարավային Կովկասում կայունության և երկարաժամկետ խաղաղության հաստատման լավագույն երաշխիքը Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների միջև 2020-22 թվականներին ձեռք բերված երկկողմ պայմանավորվածությունների փաթեթը հնարավորինս արագ կյանքի կոչելն է։ Այս մասին ճեպազրույցում հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, մեկնաբանելով Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունն այն մասին, որ Երևանը Բաքվին առաջարկել է չհարցակման մասին պայմանագիր ստորագրել։ Երակոմ պայմանավորվածությունները Բաքվի և Երևանի հաշտեցման այլընտրանք չունեցող ճանապարհային քարտեզ են, որ ներառում են նաև խաղաղության պայմանագրի մշակում, ասել է Զախարովան։ Վերջինս Հայաստանին նաև խորհուրդ է տվել բացել քարտեզը և տեսնել, թե որ տարածաշրջանում է գտնվում։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը Նյու-Յորքում հանդիպել է ՄԱԿ-ի մերձավոր արևելքում Պաղեստինի փախստականների օգնության և աշխատանքի գործակալության տասնյակ դոնորների հետ։ ՄԱԿ-ի մերձավոր արևելքում Պաղեստինի փախստականների օգնության և աշխատանքների գործակալության աշխատակիցների մի մասը կասկածվում է հոկտեմբերի 7-ին Իսրայելի դեմ հարձակման և Պաղեստինյան Համաս արմատական շարժման հետ կապեր ունենալու համար։ Միացյալ Նահանգները Մեծ Բրիտանիան, Գերմանիան, Իտալիան, այնուհետև նաև Ճապոնիան և Ավստրիան դադարեցրել են հատկացումները գործակալությանը։ Կառույցի հայտնել են, որ չափազանց մտահոգված են այդ կապակցությամբ և որ Գազայում հումանիտար կարիքներն աճում են ժամ առ ժամ։ Գուտերեշը դիմել է ֆինանսավորումը դադարեցրած երկրներին, կոչ անելով վերանայել որոշումը։ ՄԱԿ-ի խոսնակ Ստեֆան Դյուժարիկն էլ հայտարարել է, որ Իսրայելը ՄԱԿ-ին դեռ չի փոխանցել հետաքննության մանրամասները։ Գազայի հատվածում ՄԱԿ-ի մերձավոր արևելքում Պաղեստինի փախստականների օգնության և աշխատանքի գործակալությունն ունի 13,000 աշխատակից, որոնք ղեկավարում են անկլավի դպրոցները, առաջնային բուժօգնության կլինիկաները և սոցիալական այլ ծառայություններ, ինչպես նաև զբաղվում են մարդասիրական օգնության ապահովմամբ։ Աշխատակիցների մոտ 10% ըստ իսրայելական կողմի կապեր ունի Համասի կամ իսլամական ջիհադի հետ։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը Վաշինգտոնում հանդիպել է ԱՄՆ ներկայացուցիչների պալատի խոսնակ Մայք Ջոնսոնի և կոնգրեսի այլ ներկայացուցիչների հետ։ Հանդիպման ընթացքում Հյուսիսատլանտյան Դաշինքի ղեկավարը նշել է Ուկրաինայի ֆինանսական օգնության տրամադրման կարևորությունը։ ՆԱՏՕ-ի համար կարևոր է, որ կոնգրեսում ընդունվի բանաձև Կիևին շարունակական աջակցություն ապահովելու համար, ասել է Ստոլտենբերգը։ Հանդիպման ընթացքում Դաշինքի գլխավոր քարտուղարն ընդգծել է ՆԱՏՕ-ի շնորհիվ Միացյալ Նահանգներն ավելի շատ բարեկամներ և դաշնակիցներ ունի, քան ցանկացած այլ պետություն։ Ստոլտենբերգը շնորհակալություն է հայտնել Միացյալ Նահանգներին Ուկրաինային ցուցաբերած աջակցության համար և ընդգծել, որ այդ աջակցությունը վճռորոշ է երկրի պայքարի և Եվրոպայի կայունության համար։
Արևմուտքի կողմից պարտադրված Զելենսկու խաղաղության բանաձևը պարզապես վերջնագիր է Ռուսաստանի, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Միացյալ Նահանգները եւ Դաշնակիցները միջազգային հանրությանը պարտադրում են այդ բանաձևը, փորձում են այն ներկայացնել որպես կարգավորման միակ տարբերակ, նշել է Լավրովը եւ շեշտել, որ այն անընդունելի է Մոսկվայի համար։ Ռուսաստանի գլխավոր դիվանագետի խոսքով այժմ դոլարն է դարձել զենք քաղաքական խնդիրների լուծման համար։ Պակիստանի նախկին վարչապետ ընդդիմադիր շարժում հանուն արդարության կուսակցության առաջնորդ Իմրան Խանը եւ նրա կինը դատապարտվել են 14 տարվա ազատազրկման։ Նրանք մեղադրվում են կոռուպցիայի համար։ Դատարանը Իմրան Խանին զրկել է նաեւ որևէ պետական պաշտոն զբաղեցնելու իրավունքից։ Պակիստանի նախկին վարչապետի փաստաբանը հայտարարել է, որ բողոքարկելու են դատավճիռը։ Ավելի վաղ Իմրան Խանը եւ նախկին արտգործնախարար Շահ Մեհմուդ Քուրեշին դատապարտվել էին 10 տարվա ազատազրկման պետական գաղտնիքներ բացահայտելու համար։ Ներկայումս նա ազատազրկված է 3 տարով կոռուպցիայի մեկ այլ գործով։ Իմրան Խանը Պակիստանի վարչապետի պաշտոնը զբաղեցրել է 2018-ից 22 թվականներին։ Միացյալ Նահանգները կպատասխանի Հորդանանում իր ռազմաբազայի վրա հարձակմանը, որի հետևանքով 3 ամերիկացի զինվոր է զոհվել։ Լրագրողներին հայտնել է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը եւ հավելել՝ Վաշինգտոնին պետք չէ ավելի մեծ պատերազմ մերձավոր արևելքում։ Նա կարծիք է հայտնել, թե Իրանը պատասխանատու է հարձակման համար, քանի որ զենք է մատակարարում տարածաշրջանի զինիախմբավորումներին։ Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցությունների համակարգող Ջոն Քիրբին իր հերթին նշել է, որ հնարավոր է, որ լինի ոչ թե 1, այլ մի քանի գործողություն։ Նրա խոսքով Վաշինգտոնի պատասխանը չպետք է հանգեցնի մերձավոր արևելքում հակամարտության հետագա սրման։ Հունվարի 28-ին Հորդանանում ԱՄՆ ռազմաբազայի վրա ԱԹՍ-ով իրականացված հարձակման հետևանքով զոհվել էր 3 ամերիկացի զինծառայող, վիրավորվել ավելի քան 40-ը։ Սպիտակ տունը ճնշման ներքո է այն բանից հետո, երբ Կիրակի Հորդանանում անօթաչուի հարձակումը պատճառ հանդիսացավ ամերիկացի 3 զինվորականների զոհվելուն։ Վաշինգտոնը մեղադրում է Իրանի աջակցությունը վայելող խմբերին, որոնք գործում են Սիրիայում եւ Իրաքում։ ԱՄՆ պաշտոնական ներկայացուցիչների փոխանցման հարձակման հետևում Իրանն է, սակայն նույն անձին հրաժարվում են ներկայացնել մանրամասներ։ Հայտնի չէ նաեւ, թե ինչ է ձեռնարկելու Վաշինգտոնը։ Ինչպես երեք ասացին, կարձագանք ենք մեր նախընտրած ժամանակ եւ ԱՄՆ նախագահի նախընտրած ձևով կանենք այն գիտակցությամբ, որ Թեհրանի աջակցությունը վայելող խմբերը վերջերս խլել են ամերիկացի զինվորականների կյանքեր։ Սակայն Ջոն Քիրբին ընդգծում է նաեւ, որ Վաշինգտոնը դեմ է Իրանի հետ ուղղակի արճակատմանը։ Իրանի հետ պատերազմ չենք փնտրում, չենք ձգտում ռազմական բախման իրանական ռեժիմի հետ։ Պաշտոնական Թեհրանը երկու շաբթի հերքել է իր առնչությունը տեղի ունեցածին։ Չենք ձգտում լարվածության նույնիսկ Ամերիկայի հետ տարածաշրջանում կամ դրա սահմաններից դուրս։ Իրանի Իսլամական Հանրապետությունը հավատում է, որ միջազգային և տարածաշրջանային վեճերը հնարավոր է կարգավորել քաղաքական ճանապարհով։ Իր մտահոգությունը հայտնել նաև ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Տեսնում ենք, որ Իրանը շարունակում է ապակայունացնել տարածաշրջանը։ Իրանը պատասխանատվություն է կրում նաև կարմիր ծովում նավերի գրոհող ահաբեկիչներին աջակցելու համար։ Թեհրանի վարքագիծը ցույց է տնում, թե ինչ տեսք ունի աշխարհն առանց կանոնների, անկախատեսելի ու վտանգավոր աշխարհ, որտեղ մեր անվտանգության համար բարձր գին ենք վճարելու։ Դիտորդները կասկածից վեր են համարում, որ Հորդանանում ամերիկյան ուժերին հասցված հարվածը հարկ է դիտարկել գազայում շարունակվող ռազմական գործողությունների ներքո։ Ակնհայտ է, որ ԱՄՆ ռազմավարությունը կանխել տարածաշրջանում լարվածության աճը ձախողվել է։ Հորդանանի մայրաքաղաքում էլ այն մտքին են, թե ամերիկյան ուժերի դեմ նման գրոհը նոր փուլ է մերձավոր արևելյան հակամարտությունում։ Այս հարցակումը մերձավոր արևելյան հակամարտությունը նոր հարթություն է տեղափոխում։ Հորդանանում ամերիկյան զորքերին թիրախավորելը նշանակում է, որ հակամարտությունը Սիրիայից ընդլայնվել է Իրաք, իսկ այժմ Հորդանան։ Ինչևէ, ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը, ինչպես հայտնի է, ընդգծել է պատասխանհարված հասցնելու Վաշինգտոնի վճռականությունը։ Մեր հենակետերից մեկի վրա հարձակման հետևանքով կորցրել ենք 3 քաջարի զինվորականների։ Խնդրում եմ 1 ռուբլի լրացումը հարգենք մեր 3 զոհված զինծառայողների հիշատակը։
Օրը սկսել շարունակել դրական էմոցիաներով տեկին Լարիսային օգնում է տարիների սովորությունը ջուր տալ իր տնկած աճեցրած բույսերին։ Կենսասիրությունը պահել եւ առույգ մնալ շփվող ու միշտ շարժման մեջ լինելն է օգնում։ Ակտիվ մարդ եմ, օգտվում եմ համբյուտերից, հեռախոսից, նամակ եմ գրում, ստանում եմ, շնորհավորում եմ եւ պարտադիր օրական 2000 մոտավոր քայլ եմ անում առողջ լինելու համար։ Նոր ծանոթություններից նոր լիցքեր է ստանում կապնամուրը նաև նախկին գործընկերների հետ։ Աշխատանքային 4 հասց է փոխել, լավ ընկերներ ձեռք բերել, լավ էլ վաստակում էր։ Իր ու ամուսնու աշխատավարձը հերիք էր բարեկեցիկ ապրելու, մի որոշ գումար էլ բանկում կուտակելու, երբ պետք էր հանում ծախսում էին նաև։ Լավ եմ, որ այդպես եմ վարվել, քիչ-քիչ հանել եմ, օգտագործել եմ, մնացել էր 4880 ռուբլի։ Որ խորհրդային բանկում ռուբլիով պահտված գումարի դիմաց մի օր դրամով փոխհատուցում կստանա, ասում է հույս չուներ։ Վաղուց հաշտ էր մտքի հետ կորած գումարը, մինչդեռ նախորդ տարի, որպես 1940 թվականին ծնված, հերթն իրեն էլ հասավ։ Ստացա իմ 133,000-ը, դա ոնց որ այն մանանալին էր երկնքից գաց։ Տարեսկզբին կառավարությունը հաստատեց ավանդների փոխհատուցման ծրագրի շահառուների նոր ցանկը։ Հերթում հիմա մինչև 1941 թվականի հունիսի 30-ը ծնված քաղաքացիներն են, որոնք արդեն կարող են դիմել ՎՏԲ բանկի ցանկացած մասնաճյուղ ստանալու խնայողությունների մասին տեղեկանք։ Անհրաժեշտ է ներկայացնել միայն անձնագիր, հանրային ծառայությունների համարանիշը և խնայողության գրքույկները, եթե ձեռքի տակ են։ Օրերի ընթացքում բանկը տրամադրում է տեղեկանք, որն արդեն պետք է ներկայացնել փաստացի բնակության վայրի միասնական սոցիալական ծառայություն։ Դիմելուց հետո քաղաքացին ընդգրկում տվյալ բազայում և ունենում է արդեն իսկ հերթ, որ 1-2 ամսվա ընթացքում նա իր փոխհատուցումը կարող է ստանալ։ 2024-ին ծրագրի իրականացմանը կուղվի 1.5 միլիարդ դրամ։ Հաշվարկի ձևը, քանի ռուբլու դիմաց որքան դրամ փոխհատուցել, մնացել է նույնը։ Մինչև 1000 ռուբլի ունենալու դեպքում մեր շահառուն փոխհատուցում է 84,000 դրամով։ 10,000 ռուբլու դեպքում այն կազմում է 216,400 դրամ։ Իսկ 10,000 ռուբլի եւ ավել գումար ունեցող շահառուի համար այն դիտարկում է 216,400 դրամ, գումարած ամեն մի ռուբլի արժեքը դառնում է 4 դրամ։ Բացի մինչև 1941 թվականի հունիսի 30-ը ծնված կենսաթոշակառուներից ավանդների փոխհատուցում կարող են ստանալ մի շարք խմբերում ներառված ավանդատերեր էլ արտոնյալ պայմաններով արտահերթ։ Մարտական գործողությունների մասնակից անձինք իրենց անոնց ներդրված միջոցները շարունակում են ստանալ նաև սահմանամերձ մեր բնակավայրերի բնակիչները, ինչպես նաև մարտական գործողությունների մասնակից հատուկ առաջադրանք կատարած մեր զոհված զինծառայողների ընտանիքներին վերաբերվում, եթե գումարը ներադրվել զոհվածի անունով։ Ընդհանուր ավանների փոխհատուցման ծրագրով մինչև այժմ վճարվել է մոտ 23.3 միլիարդ դրամ, փոխհատուցում է ստացել շուրջ 132,000 քաղաքացի։ Երկար սպասված ձյունն իր հետ բազմաթիվ դժվարություններ է բերել։ Մի քանի օրվա առատ տեղումներն ու ցուրտ եղանակը սառույցով էին պատել մայթերն ու ճանապարհները։ Կապանի բնակիչների կարծիքները կոմունալ ծառայության աշխատանքի վերաբերյալ տարբեր են։ Ոչինչ, հա, գոհ են։ Մաքրում են, էլի։ Ճիշտ է, այս ճանապարհները հալա մաքրած են, բայց մաքրելով են, էլի։ Այսօր կմաքրեն, էլ հալա նորա չի գալիս։ Զորքում։ Լավ չեն աշխատում, այս սառույցները մաքրելու համար չի։ Կարամ ասեմ, որ լավ չէ։ Դժվար է, իրանց համար էլ է դժվար, ցուրտ է, վերջ-վերջո մարդիկ։ Բայց կարելի ասած, որ մաքրումել են, էլ տենց չոր չեն մաքրում։ Բնակում եմ Դավիթ բեկ, կարմրակար, խնդրի չեմ տեսնում, մաքրությունը մաքրում են, նորմալ ամեն ինչ։ Դրան հիմնական տնից դուրս չեն գալիս, որ գող կամ գող չլինենք, բայց նորմալ է, իմ կարծիքով, նունայած տեղ։ Մասկա մաքուրա, հատվածկա մաքուր չի։ Տել են մաքրել արդեն, բայց մայթերը շատ հաճախ չեն մաքրում, որովհետև արդեն 5-6 օր է պարապմունքի գնալուց, ես բախվում եմ այս խնդրին, ընկնում եմ։ Եթե մաքրած է, մենք էլ արևն է մաքրում, հալեսում է մաքրում։ Համայնքի ղեկավարի օգնական Մհեր Ավետիսյանը հավաստիացնում է, տեղումները սկսելու պահից կոմունալ ծառայությունն ամբողջ կազմով մաքրման աշխատանքներ է կատարել։ Կարող եմ ասել, որ որևէ ժամանակահատվածում որևէ ճանապարհ մեխանիզմների տրանսպորտային միջոցների համար փակ չի եղել։ Բոլոր ճանապարհները ձյունը տեղացած օրվանից մինչև այս պահը եղել են երթևեկելի, իսկ հիմա արդեն ձյունը, որ թեթև արդեն իրականացնում ենք ձյան շերտից բարձում և տեղափոխում քաղաքի տարածքից։
Մհեր Ավետիսյանի խոսքով ճանապարհների ձնամաքրման աշխատանքներից բողոքներ չեն ստացել, որոշակի դժգոհություն է առաջացրել մայթերի վիճակը։ Կապան քաղաքում բազմակիլոմետրանոց մայթեր կան, եւ միայն կոմունալ ծառայության ռեսուրսով այդքան մայթ 1-2 օր մաքրելու ուղղակի անհնարին է, եւ մեր ազգաբնակությունը եւս պետք է գիտակցի եւ ըմբռնումով մոտենա, որ կոմունալ ծառայության աշխատակիցները որևէ րոպե ուղղակի հանգիստ չեն մնում։ Արդեն 9 օր է արտակարգ ռեժիմով աշխատում են եւ խորդ կտայի նաեւ մեր բնակության ըմբռնումով մոտենալ, մի քիչ կարողանան նաեւ համբերատար լինել, ինչպես նաեւ հնարավորության սահմաններում իրենց միջոցներով նաեւ օգնել կոմունալ ծառայության աշխատակիցներին, որովհետեւ ընդամենը 50 հոգով 50 կիլոմետր մայթեզրեր մաքրելու ուղղակի անհնարին բան է ինչպես։ Կապանի բժշկական կենտրոնի վնասվածքաբանության բաժանմունքից տեղեկանում ենք, որ հունվարի 22-ից նախաբազկի կոտրվածքով 15 մարդ է դիմել, հիմնականում երեխաներ, ովքեր ընկել են սահելից։ Այդպիսի վնասվածքով հիվանդներն օգնություն ստանալուց հետո տուն են գնացել, հոսպիտալացման կարիք չի եղել։ Թմրամոլությունը եւ ապոյնի թմրաշրջանառությունը մշտապես ներքին գործերի նախարարության ոստիկանության ուշադրության կենտրոնում են։ Այս չարիքի դեմ պայքարը ենթադրում է ամենօրյա անզիջում եւ հետեւողական աշխատանք։ Օրերս ոստիկանության Աշոտսկի բաժնի քրեական հետախույզները, համագործակցելով Շիրակի մարզի պարեկների հետ, ապոյնի թմրանյութ պայլու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալել եւ իր վարած ավտոմեքենայով անդերս բաժին են տեղափոխել գյումրեցի 40-ամյա մի տղամարդու։ Անձնական խոզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է պոլիէթիլենային տոպրակ 31 գրամից ավելի դեղնականաչավուն զանգ վածով։ Տղամարդը հայտնել է, որ հայտնաբերվածը մարիխուանա է, պատրաստել է վայրաջ կանեփի թփերից անձնական օգտագործման համար։ 40-ամյա տղամարդը եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Շիրակի մարզային քնչական վարչություն։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Հունվարի 28-ին ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել էր, որ անհայտ անձինք ողջաբերդ գյուղում կրակել են իր որսորդական շների վրա։ Դեպքի վայր ոստիկանության Գառնիի բաժանմունքից օպերատիվ խումբ է մեկնել։ Պարզվել է, որ ժամը 12:40-ի սահմաններում ողջաբերդ գյուղի 6-րդ փողոցի տներից մեկի մոտ անհայտ անձը կրակել է որսորդական երկու շների վրա, ինչի արդյունքում շներից մեկը սատկել էր։ Ոստիկանության Գառնիի բաժանմունքի ծառայողները ձեռնարկված միջոցառումների շնորհիվ պարզել են, որ նշված արարքը կատարել է ողջաբերդ գյուղի բնակիչ 59-ամյա տղամարդը։ Նա ձերբակալվել եւ տեղափոխվել է ոստիկանության Կոտայքի բաժին, որտեղ ներկայացրել է հանցագործության գործիք 12 մմ տրամաչափի որսորդական երկփողանի հրացանը։ Կենթանու նկատմամբ դաժան վերաբերմունքի հաջորդ դեպքը գրանցվել է հունվարի 29-ի գիշերը։ Արտաշատ քաղաքում գիշերային ծառայություն իրականացնող պարեկները նկատել են, որ օգոստոսի 23-ի փողոցի հարակից տարածքում մի երիտասարդ փորձել է խեղտամաա անել շանը։ Պարեկների կողմից կենթանու նկատմամբ դաժան վերաբերմունքը կանխվել է, իսկ Արևաբույր գյուղի 33-ամյա բնակիչը ձերբակալվել եւ տեղափոխվել է ոստիկանության Արտաշատի բաժին։ Երկու դեպքով էլ կազմված փաստաթղթերն ուղարկվել են նախաքննական մարմին։ Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզները հունվարի 25-ին օպերատիվ տեղեկություններ էին ստացել։ 55 ու 59-ամյա երկու օշականցի եւ Արմավիրի մարզի Այգեշատ գյուղի 57-ամյա մի բնակիչ ապոյնի ձեռք են բերում, պահում, օգտագործում եւ վիրացնում են թմրամիջոցներ։ Նույն օրը աշտարակի Տիգրան Մեծի փողոցում օշականցի տղամարդիկ ձերբակալվեցին եւ մեքենայով հանդերձ տեղափոխվեցին ոստիկանության աշտարակի բաժին։ Անձնական խուզարկությամբ 59-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվեցին հեղուկ զանգվածով պլաստմասե տարա եւ ծալովի դանակ։ Նա հայտնեց, որ հայտնաբերվածը մեթադոն է անձնական օգտագործման համար։ Պարզվեց, որ մեթադոնը նրան իրացրել էր Այգեշատի 57-ամյա բնակիչը, որը նույն օրը ձերբակալվեց եւ տեղափոխվեց բաժին։ Տղամարդիկ կազմված փաստաթղթերով հանդերձ ներկայացվեցին քնչական բաժին։ Օշականցի 59-ամյա եւ Այգեշատի 57-ամյա տղամարդիկ տեղափոխվեցին ձերբակալվածների պահման վայր։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում խուզարկություն կատարվեց Այգեշատցու տանը եւ կից օժանդակ շինություններում։ Հայտնաբերվեց 28 գրամ կանեփանման զանգված։ Հանգամանքները պարզվում են։